Հայաստանի պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանի խոսքով Ադրբեջանի ղեկավարությունը տեղյակ է, որ հայկական զինանոցում առկա հրթիռները կարող են ոչնչացնել Ադրբեջանի ցանկացած կետ եւ ադրբեջանական ուժերը պաշտպանության միջոց չունեն։ Այսօր ազատության է զրույցում Հարությունյանը մանրամասնեց, այս առումով իրավիճակը չի փոխվել անգամ վերջին շրջանում Բաքվի կողմից զինտեխնիկայի լայնածավալ ձեռքբերումներից հետո։ Ինչ վերաբերում է մեր հրթիռային համակարգին, Ղարաբաղում զորահանդեսում 2012 թվականին այդ համակարգերը ցուցադրվել են, հրթիռային համակարգը կարող է հասնել թիրախներին 300 կիլոմետրից ավել եւ ինք ավելի հզոր է եւ այդ համակարգներ ունենք եւ դրա մասին չասեմ դա ինչ կարող ինչ վնաս կարող է հասցնել, ես կասեմ դա տպագրված գրքում Ռոխլինի Լև Ռոխլինի գրքում հստակ նշված է, որ ինքը ասում է, որ մասնագետները գնահատել են այդ հրթիռների օգտագործման ինչ հետևանքներ կարող է բերի Ադրբեջանին, դա ասում է, որ Բաքուն կարող է ոչնչացնել ամբողջովին, եւ չեմ ասում, եթե դա օգտագործվի Սարսանգի ջրամբարի դեմ, որը հետևանքները ավելի լուրջ, ավելի լայնածավալ է։ Դա խոսում է Լև Ռոխլինը 98 թվին ասել։ Դա սկա հրթիռային համալիրների մասն է։ Բայց Ադրբեջանը վերջերս հակա հրթիռային եւ հակաօդային պաշտպանության այս 300 ֆավորիտ համակարգերը ձեռք բերեց։ Այ ինչքանով են դա։ Ուրեմն այո, դա լուրջ համակարգ է, բայց որպեսի օգտագործվի դա հակա հրթիռային, բալիստիկ հրթիռային, նա պետք է ունենա այլ հրթիռներ, որը Ռուսաստանը չի վաճառում որևէ մի պետության, որովհետեւ դա ընկնում է պայմանագրի տակ հակահրթիռային համակարգի արգելման մասին, որը Ռուսաստանը չի վաճառում։ Ըստ Վաղարշակ Հարությունյանի օգոստոսի սկզբին հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունեցած բախումները ցույց տվեցին երկու բան. հայկական բանակը անհամեմատ մարտունակ է ադրբեջանականից, և Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը պարզ դարձավ. իրենց գնաց զինտեխնիկան չի օգնում լուծել իրենց խնդիրները։ Ադրբեջանան կողմը հասկացավ, որ այն զենքը, ինչ որ նա ձեռքա բերել, այն գործողությունները, որ իրենք պլանավորել են, իրենց նպատակին չեն հասել, և հայկական բանակը մարտունակ է, և իրանք ի վիճակի չեն լուծել իրանց արջև դրված խնդիրները, որտեղ որևէ մի ռազմեդիվերսիոն խումբ չի հասել իր նպատակին, էլ չեմ ասում իրանց կորուստների մասին։ Անդրադառնալով Ադրբեջանից հնչող հայտարարություններին, թե իրենք ի վիճակի են Նախիջևանից հարվածներ հասցնել Երևանին, Վաղարշակ Հարությունյանը անլուրջ համարեց նման սպառնալիքը, որովհետև ըստ նրա դա ճանապարհ կբացի հակամարտությանը ՀԱՊԿ միջամտելու համար, և սա Բաքվում հասկանում են։ Ադրբեջանի նպատակը ընդամենը սահմանային դիվերսիաներ կազմակերպելն է և այդ միջոցով փորձել ճնշում գործադրել Հայաստանի նկատմամբ, ասաց Հարությունյանը։ Ինքը նպատակ չունի պատրաստ սկսել, ու ինքը հասկանում է, եթե պատրաստ սկսեց, ինքը հաջողության չի հասնել։ Դրա համար ինքը միջադեպեր է ստել, ռազմեդիվերսիոն խմբերը ծանր զենք չի օգտագործում, որտեղ նա այդ չափը չի անցնում, որից հետո սկսում է պատրաստ բախումների արդյունքում պետք է գնահատվի, ասենք թե, բանակի մարտունակությունը, դա առաջինը։ Գնահատականները մի նշանակ են, որ ասենք թե հայկական բանակը ցույց տվեց, որ ինքը զգոն է և մարտունակ, և այս տարիների ընթացքում ինքը որպես բանակ ունեցել է զարգացում։